Ավինյանը մետրո կառուցելախոսը Խոստանում Թանդիլյան ենք Ճոպանուղի դուք ինչ եք Խոստանում ծրագրերից քիչ եք մի տեսակ խոսում ինչ եք Խոստանում Երևանում Մեր բոլոր ծրագրերի մասին Երևանցիները գիտեն մեր բոլոր ծրագրերի շարունակությունը Իսկ եթե ուզում եք ծրագրին ավելի մանրամասն ծանոթանալ Կուսակցության կայքերում տեղադրված է շատ մեծ ծավալուն ընդ որում փաստերով եւ օրենքներով ամրագրված դրճագուն ծրագիր է գրված կարող եք ավելի մանրամասն առաջնահերթ որ խնդրից եք ասելու ես ասում եմ որ ամենակարևորը Երևան քաղաքի համար առաջինը դա էկոլոգիան է երկրորդը անվտանգությունը մնացած բոլոր թեմաները արցանցյալ են այդտեղից այսինքն այդտեղից դուրս բխող թեմաներ